Մայքի դիտորդական խումբ է արդեն եկել Արցախ, բայց կարծես թե ամեն ինչ ավարտված է հիմա, այստեղ մի քիչ կապը դժվար է տեսնել։ Ինչ են ուզում ասեմ։ Անգամ զավեշտալի է կարելի է գնահատական տալ։ Ես ինքս գնահատական կտայի, որ դա զավեշտալի է նմանացելությունը, այո։ Չէ, ինչ որ բան կա դրա։ Ինչ որ բան կա, եկեք հասկանանք։ Ավելի լավ կլիներ գային, քանի դեռ բնակչությունը հայտնվում է գտնվում։ Եկեք կենտրոնանանք երկու կարևորագույն հանգամանքի վրա։ Երբ են գալիս եւ ինչի համար են գալիս։ Եվ գալիս են Ալիևի համաձայնության։ Այո, եւ նա առանց համաձայնեցրած բաների։ Չէ, գիտեք, հիմա հետ կոնֆլիկտային իրավիճակում գալ միտեղ որտեղ որ կարծես կոնֆլիկտը հանգուցալոծված է, իհարկե դա ես չագերտավորեմ ասում, գալ միտեղ որտեղ որ գրեթե ամբողջովին հայաթափված է եւ գալ ինչ որ առաքելությունով, որբես այդպիսին անունը դնել, որ հումանիտար ինչ որ առաքելություն մարդասիրական օգնության տրամադրելու Արցախի հայերին եւ այլ ընդհանրապես մնացյալ հայերին այնտեղ այդ զավեշտի դաշտից է, հա։ Ես ինքս ուզում եմ հասկանալ, տարբեր աղբյուրներ եմ ուսումնասիրում հասկանալու համար, թե ինչ առաքելությունով են եկել։ Ես հենց որ ասում եմ զավեշտ, զավեշտը դրան է, ինչ դիտարկում, որ Արցախը հայ է։ Դատարկ Արցախը։ Այսինքն նրանք գալիս են փաստացի ֆիքսեմ, որ հայաթափված է, որ իրոք էթնիկ զդումներ եղել է ու այնտեղ մի քիչ Ալիևյան մեթոդաբանությամբ փորձեն հասկանալ ու ֆիքսեն ինչ որտեղ, որտեղ պաշտոնական ինչ որ զեկույց պետք է լինի, չէ՞, բնականաբար։ Ինչու Ալիևյան մեթոդաբանություն։ Որովհետև Ալիևին հիմա ձեռք է տալիս ցանկացած վերպետական կառույցի ներկայացուցիչների ներկայությունը այդտեղ, որ տեսնեն ու ապացուցողական ինչ որ ֆրագմենտներ ցույց տան, որ այնտեղ ոչ մի էթնիկ զդում չի եղել, առավելևս ցեղասպան քաղաքականություն չի վարվել, այնտեղ զուտ եղել է ինքնակամ, այսինքն հայերը լքել են իրենց բնակավայրերը ինքնակամ, որևէ բռնի ուժի կողմից։ Իսկ ինչու են իրենց տները թողնում գնում են։ Այդ դիտարկողը այդպեսի բան չի։ Դե համենայն դեպս տեսեք, իրենք գալիս են մի ժամանակահատվածում, որտեղ հայեր չկան, հա, որտեղ չեն կարող ինչ որ հայերի հետ ներկայաց չկան, մարմին չկա, եթե կայել այնտեղ զուտ բանակցություններ են գրում եւ նրանց հետ հանդիպում չի եղել։ Այսօր հանդիպում են։ Այսօր հանդիպում է, այսօր պարզ կլինի, արդեն համենայն դեպս տեսնենք ինչ կասեմ, բայց ուժի սպառնալիքի տակ դուք կարծում եք տեղի մնացյալ հայերը, իդեմս նախագահ Շարամանյանի, կարող է ինչ որ հագա ադրբեջանական այնպիսի։ Չէ, իհարկե։ Իհարկե ոչ։ Բայց ինչ են բանակցում, ինչ պետք է համաձայնեն։ Դե զավեշտը հենց այդտեղ է, ես ուզում եմ հասկանալ, որտեղ պաշտոնապես, երբ որ նայում ենք, թե ինչ միսիայով են այնտեղ գալիս, ասում են հումանիտար օգնության եւ ընդհանրապես դիտորդություն իրականացնելու, ու ամկրկնակի զավեշտը այն է, որ բավականին դարակազմիկ, այսպես ասած, հայտարարությունով է հանդես գալիս ՄԱԿ-ի ներկայացուցիչը, ասելով, որ 30 տարի մենք հնարավորություն չենք ունեցել գալ Արցախ, այ հիմա նոր ունեցել ենք։ Ես այսպես շատ ուղիղ հնարավորություն ընձեռվել, ես սիրով այդ ներկայացուցիչին կուղեի մեկ հարց ընդամեն, այսինքն իսկ ով է ձեզ սահմանափակում այսքան ժամանակ, կամ որտեղ եք տեսել սահմանափակում, կամ որևիցե պետական մարմնի կողմից, կամ Արցախի իշխանությունների, հայկական իշխանությունների կողմից, որ դուք կաշկանդված եք եղել ժամանակի տարածաշրջան, մասնավորապես Արցախ։ Որտեղ ենք տեսել, որ մենք պաշտոնապես մերժել ենք ձեզ, ոչ պաշտոնապես մերժել ենք։ Եվ ինչ է ընդհանրապես նշանակում գալ մի ժամանակահատվածում, երբ որ այնտեղ հայաթափված է, ու այնտեղ ստացվում է, եթե ինչ-որ մի զանգված հայերիս, այսպես ներկայացուցչական մարմնի տեսքով մնացել են, ապա բնականաբար ուժի սպառնալիքի եւ վտանգների տակ հասկանալի։ Նրանք չեն կարող ասել այն ինչ կա իրականում։ Եկան, ֆիքսեցին։ Կներեք իդեպ, ՊԴՊ-ի առաջարկն էլ ընդունեց, չէ՞, Ալիևը, նույն տրամաբանությամբ։ Ալիսյան, Ալիևին պետք է որ միջազգային հանրության առաջ ցույց տա, որ նա կաշկանդված չի, կարող է ցանկացած վերպետական կառույցի կամ գերտերության ներկայացուցիչ գա, տեսնի, որ այնտեղ ջարդեր չեն եղել, եւ եթե հայերը գնացել են, ապա բացառապես իրենց կամ արդայդության արդյունքում։ Լավ, եկան, տեսան, հայերը այլևս այնտեղ չեն։ Դա պետք է ֆիքսել էթնիկ զտում ես։ Դե հենց է դա, ես այդ եմ ասում, այսինքն իրենք բերում են ներկայացուցիչներին, կամ էլ պետք է գրեն, որ հայերը իրենց ցանկությամբ են գնում։ Ապրես, դե ես հենց էլ եմ ասում, վտանգը հենց այն է, որ իրենք միակողմանի պետք է կազմեն ինչ որ այսպես ասած հրովարդակ, ասեմ, անունը չգիտեմ ինչ դնեմ, որովհետև տվյալ դեպքում, եթե կողմերի մասնակցության դա արդյունքում չի, ստացվում է նրանք ֆիքսելու են փաստ, որ այո, այնտեղ չի եղել ցեղասպան քաղաքականություն, այո, անցագրագետը անցնելիս բազմաթիվ, հա, այսպես ինֆորմատիվ բնույթի նաև տեսահոլովակներ կան, որ հայերը ասում են, որ ինքնակամ են գնացել, սպառնալիք չի եղել, այսինքն Ալիևի ռեժիմը ինչ պետք է անի, պետք է հրամցնի, որ նմանատիպ
որոշում կայացրել է անձամբ յուրաքանչյուր հայ, լքել է յուրաքանչյուր հայ ինքնակամ առանց որևէ ուրեմն ճնշման արդյունքում։ Հիմա անգամ եթե եկի այդպես է, ոչ մի բանական մարդ չի հավատա այդ հայերը, բոլոր հայերը միանգամից նույն վերաբերմունքը ունեցան, նույն ցանկությունը ունեցան լքել այս համարը անտրամաբանական։ Բայց լացու կոծով բաները, տեսանյութերը, որտեղ մարդիկ իրենց տունը թողնելիս չգիտեն ինչ բխկտոցով են դուրս գալիս։ Ամենայն դեպս հիմա ադրբեջանական դիվանագիտությունը հենց աշխատում է այդ ուղղությամբ, որպեսզի ճանապարհի հետագայում այդ միսիային ճանապարհի հենց դիվանագիտական ինչպիսի աշխատանք է լինի, ծածկելու է այս ողբերգությունը։ Դե փորձելու են ծածկեն, փորձելու են այնպես անեն, որ համայն աշխարհին միջազգային հանրության առաջ լավը երևալ, մաքուրը երևալ, իրենց գերխնդիրն է այսօր ֆիքսել, գերխնդիրն է, որովհետև հետագայում դա իր համար լուրջ խնդիր է վարչակարգի, որ այնտեղ նորից եմ կրկնում, էթնիկ զտումներ չի եղել, եւ եթե հայերը թեգուզ եւ 99.9%-ը դուրս է եկել, դա եղել է զուտ ինքնակամ։ Հիմա ադրբեջանական վարչակարգի գերխնդիրը իրենց առջև դրված, դա միջազգային հանրության առաջ այսպիսի վերպետական միսիաների կողմից եկող մարդկանց միջոցով դա հաստատելն է։ Լավ, հիմա այս դեպքում ասեք, Արցախի հարց կա թե չկա։ Արցախի հարցը այդ նույն միջազգային դերակատարների։ Ես կարծում եմ, որ Արցախի հարցը չի լուծվել, չի հանգուցա լուծվել ընդհակառակը նոր թափաստանը։ Ես ամենայն պատասխանությամբ եմ ասում, որովհետև նման կոնֆլիկտը, երբ որ 1-2 օրվա ընթացքում 100 000 մարդ հայաթափում է իր բնակավայրերից, թողնելով ժառանգություն, սեպականություն, գույք և մշակութային և պատմական, չի կարող հենց այնպես հա հոդս ցնդել և որպես այդպիսին հարցի տեսքով կամ խնդրի տեսքով երևս շարունակություն չունենալ։ Ադրբեջանի համար այո, Ադրբեջանը սկսել է արդեն հայկական բոլոր հետքերը մաքրել։ Տեսեք ինչ է տեղի ունենում, տեսեք ինչ է տեղի ունենում։ Ադրբեջանի համար կա մի գիծ։ Նրանք ասում են, մենք կարողացանք ռազմական ուժով, ի դեպ շեշտում են, ու դա շատ լավա, որ նրանք բառացի արդաբերում են, ռազմական ուժով մենք կարողացանք վերականգնել մեր տարածքային ամբողջականությունը։ Բայց թե ինչի հաշվին, այդ նոր, որ մենք խոսում ենք, այդպիսի միսիաների միջոցով փորձում են մաքրել իրենց արածը, ռազմական ուղով արածը մաքրել դիվանագիտական ճանապարհով։ Խելամիտ քայլեր է, ընդունում եմ, բայց նորից եմ կրկնում դրանով, Արցախի կոնֆլիկտի հանգուցալուծումը չի կատարվել։ Դա միակողմանի Ադրբեջանի կամ արդայդությունն է կամ ցանկությունն է, որ ինքը լուծված համարվի, եւ ասեմ ավելին, տեսեք, եթե միջազգային մամուլին հետևում եք, այսօր բավականին հետաքրքիր դրվագ են կանգնած լինում Բալկաններում։ Հենց Կոսովոյում Մետոխիայի հատվածում սերբերը, էթնիկ սերբերը փորձում են, տեսնելով այս նախադեպը, փորձում են, հասկանում եք, ռազմական ճանապարհով լուծել այն խնդիրը, որը որ այսպես սառը վիճակում էր, կարծես։ Հիմա սա ինչպիսի հանգրվան է մեզ համար։ Մենք մի քանի օրից բանակցությունների ենք նստելու ադրբեջանցիների հետ, արդեն այստեղ պետք է հասկանանք, թե Գրանադայում ինչ օրակարգով ենք մենք գնում, պարոն Մնացականյան։ Օրակարգը եւ ձևաչափը հնգակոմ հանդիպում է, այնպես ինչպես են։ Այո, ամենայն դեպս ես կարծում եմ, որ դա ինչ տեղի ունեցավ, փոխել է այդ օրակարգը։ Ես կարծում եմ, որ օրակարգ փոխել, որբես այդպեսին, եթե մենք ծանոթ չենք, թե օրակարգը առհասարակ ինչ է լինելու, բայց գիտենք ինչ է տեղի ունեցել։ Դրա համար էլ ես կարծում եմ, որ այնտեղ քննարկվելու են տվյալ դեպքում, ֆիքսվելու է այն, ինչը որ այս պահին մենք ստատուս քվո ասած վիճակով ունենք, այն ինչ ունենք, այսինքն այն ինչ որ Ալիևը պարտադրում էր Փաշինյանից, որ թղթավորի, փաստաթղթավորենք, որ դու վերջնականապես ընդունում ես, որ Արցախը Ադրբեջանն է եւ վերջ, այսինքն այն ինչը որ մինչ այս ասում էր, դու բանավոր ես ասում, գուցե եւ մենք դրա ականատեսը լինենք։ Այնտեղ խոսը գնում է այսօր, հա, մեդիան կարող է մեզ ասի, որ ենթադրաբար իհարկե, որ խոս գնում է խաղաղության պայմանագրի, բայց խաղաղության պայմանագիրը ըստ իմ ունեցած ինֆորմացիայի դեռևս պատրաստ չի, ավարտական տես չկա։ Գուցե եւ այնտեղ ընդհանուր այդ արցախյան կոնֆլիկտի, այսպես ասած, ավարտին, ավարտական ակտ, այսպես անվանենք, դրա հիման վրա փորձեն խոսել դելիմիտացիայից, դեմարկացիայից, անկլավներ եւ այլն, Զանգեզուրյան հարց եւ այլն այդ ճանապարհների ապաշրջափակում, բայց նորից եմ կրկնում, այնտեղ ըստիս գնալու է խոսքը այն, ինչ որ այս պահին ձեռնտու է Ալիևին, նա հրամցնելու է այն խոսույթը, որը որ ձեռնտու է իրեն, տվյալ դեպքում ֆիքսել Արցախի կորուստը մեր կողմից, փաստաթղթավորել ինչ որ մի տեսքով, հա, գուցե այդ օրը ինչ որ փաստաթուղթ չլինի, բայց շուտով դրանից հետո լինի, բայց այն որ այնտեղ պետք է, այսպես ասած, այդ հնգակոմ հանդիպման ժամանակ ինչ որ բան արձանագրվի, դա փաստ է ըստիս։
Դե տեսեք, միաժամանակ ինչ է տեղի ունենում։ Այսօր Գերմանիայի Բունդեսթագի պատգամավորը առաջարկում էր պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, Ամերիկյան Սենատը բանաձև է պատրաստում զրկել Ադրբեջանը անվտանգության եւ այո, գիտե։ Դրանք ուշացած քայլեր են, թե այս իրավիճակին համապատասխան շարքային ուշացած քայլեր են, պարոն Մնացականյան, եւ հողի վրա մենք կենսական ընդհանրապես մենք չենք տեսել գործադրության մեջ։ Գիտեք, նման հայտարարություններ անելը մի բան է, գործնականում գործնական փուլ մտցնելը մի բան։ Ես ինչ հիշում եմ, նման պատժամիջոցների մասին խոսում եմ, բայց առ այսօր մենք չենք տեսնում։ Նույն պատժամիջոցներից մենք կարող ենք ամենավտանգավոր Ադրբեջանի համար Հագայի որոշումներ եւ դրա պատճառային հետևանքները, որով հավաքական արևմուտքը կարող էր տարբեր տրամաչափի այսպես պատժամիջոցներ կիրառել, բայց առ այսօր մենք տեսնում ենք, որ ձայն բարբարո անապատի ոչ մեկ, ոչ մի կիրառում գործնականում չի անում։ Հետևաբար խոսել, գիտեք, շատերը կխոսեն։ Դե Ֆրանսիայի նախին նախագահ զգուշացնում է Հայաստանի սահմանները սրբազան են։ Հասկանալի է, այստեղ էմոցիան դնենք մի կողմ, բայց պետք է հասկանալ, ինչու է խոսում նախին նախագահ եւ ինչ է զգուշացնում։ Մասնավորապես Ֆրանսիայի առումով ասում եմ, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարն է վաղը գալիս Հայաստան։ Պարոն Մնացականյան, մի քանի օր առաջ մենք լսեցինք, որ ես թեման տանում եմ նորից կոմունիկացիաների, այո, տեսեք, այստեղ կա անվտանգային հանգամանքը, որը որ Ֆրանսիան կարծես տպավորություն է թողնում, որ փորձում է դրանով օգտակար լինել, այսպես համեստ արտահայտեմ, որովհետև մենք եւ տեսնում ենք Կոլոնան, երբ որ հայտարարում է Սյունիքում հյուպատոսարան բացելու հանգամանքը, որը որ Էգեք համաձայնենք, եթե ինչ որ տարածաշրջանում մասնավորապես բացվում է հյուպատոսարան, դիվանագիտ վերջը։ Համենայն դեպս այստեղ նաև խոսում ենք, որ տանկերի ինչ որ մատակարում պետք է լինի ռազմաքաղաքական համագործակցության։ Մենք դեռևս լսում ենք, գործնականում գուցե ինչ որ հետ կուլիսային որոշակի պայմանավորվածություններ կան, որը որ պետք չի հիմա բարձրաձայնել կամ լուսաբանել, բայց ես կարծում եմ, այո, ես առհասարակ միշտ կողմ եմ եղել ցանկացած երկրի հետ, որը որ տրամադրված է Հայաստանի հետ ունենալ ռազմաքաղաքական հարաբերություններ, առանց որևէ ինչ որ նախապայմանների կամ բան, ուղղակի ռազմաքաղաքական համագործակցություն։ Մենք կաշկանդում ենք անգամ առանց հրաապարական ցանկալի կլիներ ուրանել։ Ես ավելին ասեմ, գերադասելի է, որ ինչի պետք է լուսաբանվի, ընդհանրապես ինչ է նշանում, եթե խոսքը գնում է երկրի ազգային անվտանգության հարցերին, որի պաշտպանական համակարգը եւս ներառվում է, ինչու պետք է հիմա ես եւ դուք նստենք եւ խոսենք։